Amos, asացեք հեռնասություն մերում, վեր ծայնի կասությամբ ձերկզող կևորս, զիսմա, վայլեք սամոս եվորություն, արելուկ և երկրնող կևոր, աշտոնյայ, անթերցիկ ու սամոս ասացեք, և ըստերելինս ոտունես ձեք, Lord, ordinate Zionistic, Lord, ordinate Hesed, Jesu Barnes, Jesus Adjatites. Good morning. Այսօր Իրակին է, որ հիշատակվի Եղիա մարգարեի օրը, այսինքն Եղիա մարգարեի հիշատակության համար է այսօր։ Հայաստանյան Հանրապետական եկեղեցին, ինչպես բոլոր եկեղեցիները, գիտեք, Եղիա մարգարեն ամենաշատ հայտնի մարգարեներն էր, որ թե իր գործերով, թե իր երևանով։ Ուրեմն, եթե նկատեցիք ընթերցվածները այսօր, երեք հատ ընթերցված կատարեցինք և վերջ ավետարանը բոլորը հիշեցին Եղիա մարգարեի մասին։ Ես կուզեմ այսօր սկիզբը առաջի հատվածը կարդացուցա, անդրելով, ուզեմ հայերենով կարդալ, որպես գիտակ թե ինչի մասին խոսենք։ Ես կուզեմ անդրադառնալ Եղիա մարգարեին յանքեն հասել, թե ինչ են առավելությունները և ինչ են դգարգետերը։ Ուրեմն 5 դագարանի մեջ առաջին երրորդ թագավորած, որ սրկավար արան գարտած, ուզեմ ես գարտամ հայրենով։ Երբ Եսորը անցավ, մինչև իրիկուն ընձային մատուցանելու ատենը մարգարեացան, բայց ոչ ծայն գար, ոչ պատասխանով, ոչ ալ շատիր եղող։ Այն ադեն Եղիա ամբողջ ժողովրդի նստավ
ինձի մոտեցեք, ամբողջ ժողովուրդը իրեն մոտեցավ եւ ինք դերոջ հլցված սոհասեղանը նորոգեց, Եղիա 12 քար արավ Հակոբի որդիներուն դողմերուն թիվով, որում դեր խոսեցավ ասելով, ու անունդ Իսրայել ուրա։ Այդ քարերով դիրոջ ամնի զոհասեղան գարուսացանեց եւ զոհասեղանի շուրջը խրամը փորեց երկու քրիվ ունդի տարողությամբ։ Փայտերը զադեղեց, զվարագը գդորներու բաժնեց եւ փայտերուն վրա տրավ եւ սավ։ 4 սապոր ճուրով լեցեք եւ թափեցեք ողջագիզեն վրա եւ փայտերուն վրա։ Հետո սավ երկրորդ անգամ այդպես գրեք, երկրորդ անգամ այդպես գրի։ Ապա սավ երրորդ անգամ այդպես գրեք եւ երրորդ անգամ այդպես գրի։ Ճուրը զոհասեղանի շուրջը ոսեցավ ու խրամն ալ ճուրով լեցվեցավ։ Իրիկվան ընձային մատուցանելու ադենը Եղիա մարգարեն մոտեցավ եւ ասավ. Ով Եհովա Աբրահամի, Իսահակի եւ Իսրայելի Աստվածը, այսօր թող գիտվի թե դու Աստված ես Իսրայելի մեջ։ Ես քու ծառատ եմ եւ այս բոլոր բաները քու խոսքով կրի։ Պատասխանե ինձի, ով դեր, պատասխանե ինձի, որ այս ժողովուրդը գիտնա թե դու Աստված ես, ով դեր, եւ դու ես անոնց սիրտը դարձնողը։ Այն ադեն դերոճմեն գրավ իջավ, ողջագեզը փայտերը, քարերն ու փողը այրեց, եւ խրամի մեջի ճուրն լապեց։ Ամբողջ ժողովուրդը ասիկա տեսնելով երեսի վրա ինգավ եւ ասավ. Եհովան է միակ Աստվածը, Եհովան է միակ Աստվածը։ Եղիան անոնց ասավ. Պահավի մարգարեները բռնեցեք, անոնց մեջ ոչ մեկը թող հույս տա։ Զանոնք բռնեցին ու Եղիա զանոնք Գիսոնի ցորը իջեցուց եւ ոնց զանոնք մորթեց։ Եղիա Ակապի ասավ. Պարսացիր, գեր ու խմե, քանի դեղադարապի ոդնացայնգա Ակապ պարսացավ ուդելու ու խմելու, իսկ Եղիա գոմերոս լերան կակատը պարսացավ ու ինչև կեդին գծկվեցավ, երեսը ձունգերուն մեջ տրավ եւ իր սպասավորին նստավ։ Հիմա պարսացիր, ձովում գոմը նայե, անալ պարսացավ, նայեցավ ու սավ, համը չգա, Եղիա 7 անգամ սավ, դարձյալ կնա 7-րդ անգամին սպասավորը սավ, ահա ձովեն մարդու ապի չապ, ըստ թանցր ամպ մը կպարսանա։ Եղիա սավ, կանգնե Ակապի ասե, գարկ լծե եւ իջիր, որպեսի դեղադարաբը քեզ չարկելափագե, մինչև հոս հոն տարնալը երկինքը թանցը ամբերով մթակնեցավ, ով գար ու սաստիկ դեղադարապ եղավ։ Ակապ գարքը նստավ եւ հեզապել կնած դերոջ սերք Եղիայի վրատ եղավ, ան իր մեջքը հոդևորեց եւ մինչև Եզրայելի մուտքը Ակապի արջևեն վազեց։ Ամեն։ Եղիա մարգարեի մասին եթե պիտի գարնա կարդալ 3-րդ թագավորած եւ 4-րդ թագավորած գիրքերում մեջ, հատկապես գլուխը 10-րդ գլուխն է, ուրեմն եթե գիտեք պատմությունը, ուրեմն Եղիա մարգարեին հետ Աստված իրեն գբրգե որբեսի ոչ թե սփոփանքի համար, այլ թիմակրավելու համար։ Եվ Եղիա մարգարեի անկեղծությամբ իր հնազանդությունը Աստծո հանդեպ մեզի համար ցնցումն է եւ մարտահրավերն է այսօր։ Աստված ուղարկեց ինձ ոչ թե ինչպես սփոփանքի, այլ թիմակրավելու ամենախոսուն խոսքերը թագավորին, Ակապին, որը հաջող կմերժեր իր ուղերձը։ Բայց Եղիան նախընտրեց մենակ շարունակել իր ծառայությունը Աստծո։ Այս որոշման արդյունքը իր մեկուսացումն էր, ստիպված մեկուսացավ։
կարևոր է շատ մտածել այն զարմանալի հրաշքներում մասին, որոնք Աստված հրած է Եղիայի միջոցով, բայց ավելի լավ է գտնանալ իր ունեցած հարաբերություններու վրա Աստծո հետ։ Տեսնենք ինչպես խոր հարաբերություններ Աստծո հետ։ Այն ինչ դեր ունեցավ Եղիայի կյանքի ընթացքին, սկսավ նույն հրաշքով, որը մատչելի է մեզ համար, որն է մեր ունակության հրաշքը Աստծո ճանչնալու։ Այսօր մենք ունենք այդ նույն հրաշքով մատչելի դարձած սկզբունքը։ Օրինակ, այն բանեն հետո, երբ Աստված հսկայական հրաշք գործեց Եղիայի կողմեն, Պահահի մարգարեներու բարդության մեջ, հեսապելի արձագանքը, reaction-ը Եղիայի կյանքին սպառնալն էր, վախցավ։ Ուստի Եղիան փախավ, զգալով վախ և թուլություն, նկարություն և մենակ էր։ Չնայած Աստված իրեն սնունդ և ապաստան տվավ անավարի մեջ, ակրավները իրեն գերարու կբերեին, արդու և երկրուն, հաց և միս կբերեին իրեն, և իրեն Աստված հղկեց խորհրդանան քեդին թիմացը, որ շատ փոքր քեդ մգար և ինքը անդրեն շուր կխմեր։ Բայց և Եղիան ուզեց մեռնի։ Երևեկայցեք մարգարեմը որքան դգարացած է, և ուզե մեռնի այդ աստիճանի։ Ուստի Աստված Եղիային ներկայացուց իրական շոշափելի հաղորդակցություն, այսինքն երևելի ցայնով և պատկերով, որ անհրաժեշտ էր լսել, պետք է լսել Եղիան այնպես։ Եղիան երկնքեն տեսավ փոթորիկ, երկրաշարժ և Աստծո գրակը, բայց դերը այս հզոր բաներու մեջ, մեկուն մեջ չէր։ Փոխարենը Աստված հայտարարեց իր ներկայությունը թույլ շշուկովը։ Աստված կխոսեր իր հետ շշուկովը, այսինքն ոչ թե միայն այդ հրաշքներ, որ պետք է տեսնել, որ ինքը հավատար կամ զգար։ Մեզ նման, մենք այսօր նույնն ենք։ Եղիան պայքարեցավ իր զգացումներուն հետ, նույնիսկ այն բանեն հետո, երբ Աստծո մեզ դարձավ այս մխիթարական լուրը, Աստված դիմակայեց Եղիայի զգացումներուն և պատվիրեց իրեն աշխատի և պատվիրեց թե ինչ պետք է անե անգե հետո։ Եվ ըստավ իրեն, իր միայնության զգացողության իր մի մասը, մի բաժինը իր անդրեգության պատճառն է։ Այսինքն, երբ որ ինքը մինակ մնաց և զգաց մինակ է, ադոր պատճառը իր անդրեգության պատճառով է։ Դերյակ չէ։ Եվ ուրիշ 7000 մարդ կար անգումը, որոնք թեր հավատարիմ էին Աստծո։ Հիմա այսօր նույնպես Աստված հաճախ կխոսի լուր և շշուկով։ Ակնհայտ բաներով միջոցով ավելի քան զարմանալի և անսովոր բաներ։ Երկինքեն գրակ չէ որ կտեսնենք, որպեսզի զգանք որ Աստված ներկա է, բայց Աստված միշտ խոսում է հետ շշուկով։ Եվ Աստված գործ ունի, ինչպես նախորդ շաբաթներում անգամ ասենք, Հիսուս մեզի պատվիրեց գործի մղեց իր առաքելությունեն հետո, որ մենք ենք այդ գործը նոր, պետք է անենք նույնիսկ այն ժամանակ, երբ վախ ու ցախողություն կզգանք։ Այսինքն մենք գործի պետք է լծվենք, նույնիսկ եթե վախի մեջ ենք, նույնիսկ եթե դգար ենք, նույնիսկ եթե ցախողություն ունենանք։ Եվ Աստված միշտ ավելի մեծ աղբյուրներ, ռեսուրսներ, ավելի շատ մարդ ունի, քան մենք գիտենք։ Մենք չենք հասկանալ Աստծո ճամփաները։ Չնայած մենք կարող ենք հույս ունենալ, որ հանուն Աստծո զարմանալի հրաշքներ կնենք, բայց լավ կլինի որ գետրոնանալ իր հետ հարաբերություն ունենալու վրա։ Այսօր ամենեն կարևորն է որ ճունինք կամ մարդկությունը կամ քրիստոնյա ենք անունով, բայց այդ հարաբերությունը ճունինք Աստծո հետ, ինչպես Եղիա մարգարեն ուներ։ Եղիայի կյանքի իրական հրաշքը Աստծո հետ իր անձնական գաբն է։ Ինչ կտեսնենք ցերպելումներ Եղիայի կյանքին։ Առաջին Իսրայելի ամենահայտնի եւ դեսանելի մարգարեն էր։ Ան գանխադեսեց կամ մարգարեացավ 3 տարիներու սովետական ծառայությունը անցել ճիշտնալը
Երրորդ, Աստված այն օգտագործեց մահացած որդին մորը վերադարձնելու համար։ Երբ իրեն Աստված ուղարկեց մի գյուղ, որ այլի գիմը գար եւ իր զավակը մահացավ եւ ինքը աղոթքով կյանք վերադարձուց այդ երեխային։ Աստված գործածեց Եղիային, որովհետեւ այդ հրաշքը կատարե։ Չորրորդ, անգը ներկայացներ Աստված Բահաղի եւ Ասերայի քահանաներու մասին ճշմարտությունը հացահայտելու։ Հինգերորդ, Մովսեսի հետ հայտնվեցավ, ինչպես գիտենք բոլորս, այլագերության ժամանակ լերան վրա Հիսուսի, չէ՞, բարտաբար որ դոնենք Եղիան էր, որ ներկա էր։ Եվ հիշեցեք քշարաշ գարտացածների մեջ նկարեցիք, Եղիան չմեռավ, Եղիան հափշտակվեցավ, մռնիգով, ինքը եւ Ենոքը, երկու անձնավորություն կա, որ չեն մեռած։ Մարմինով բացացան երկինք, եւ մենք հոգյանքստի երկի մեջ երկենք, եւ գսենք Իբերին Երուսաղեմ, եւ Եղիաս եւ Ենոք, չէ՞, ջող երկ գսենք Իբերին Երուսաղեմ, որովհետեւ հույսի բաժինն է այդ երկը, որովհետեւ իրենք գբայել են երկինքի արկայությունը։ Աղարնագեր իտրախտի, աղավիներով ես կտրչին տրախտի մեջ։ Թուլություններ եւ սխալներ ինչ կտեսնենք իր կյանքեն։ Ան նախընտրեց աշխատել մենակ։ Այդ դգար գետն էր, որ զգաց ինքնիկը մենակ է։ Ոստի մեգուսացումի արժանացավ։ Ան փախավ երկրորդ, փախավ վախնալով հեզապելեն, երբ իր կյանքը վտանգի կսպառնար։ Մենք ակունենք վախ այսօր, եթե հիմա մեկը մտնա եկեղեցին եւ ասե որ պիտի սպանեմ ցեզի, ամենից դեռ մի փախեք։ Այդ վախը մարդու մեջն է։ Ինքն վախծա, մարգարեը լալով, Աստծո հետ հարաբերություն ունենալով վախծա։ Ինչ տասեր կդան քաղել Եղիայի կյանքին։ Մենք միան ավելի մոտ ենք բարդությանը եւ մեծ հաղթանակի բահը մոտ է։ Այսինքն ինքը նայեցեք ուզեց որ մեռնիլ, բայց Աստված իրեն պատրաստել որ հրաշք գործի աթեկանոցներում։ Հրաշք գործեց հետանոցներում, որովհետև իրեն աստվածներ քանդեց։ Գրակ է չեցուց, բայց ինքը գմերնիր գուզեր գոր, ինքը ատքան դգարացած էր։ Այսինքն այդ մարգարեը կամ մենք հավատացյալներս ունենք այդ դգարությունը, բնական է, բայց պիտի վստահենք Աստծո։ Աստված հաջող կխոսի շարունակական շշուկով, միշտ շշուկով կխոսի մեր հետ։ Գուցե ավելին քան օգտագործել դստակ ձայն։ Երբ մենք երբեք չենք կարող մենակ լինել, քանի որ կարող ենք զգալ, որ Աստված միշտ մեզ հետ է։ Աստված միշտ մեզ հետ է։ Եվ հիշեցեք բառը Էմանուել բառը, ինչ է Աստված մեզ հետ։ Ամեն։ Today, the Sunday is dedicated for Prophet Elijah. As we read today the scripture, Deacon Araf was reading the scripture about Elijah. I read it in Armenian because we didn't read it in Armenian. So what we see from Elijah's life, Elijah's sincerity is submitting to God shocks us. God sent him for confrontation, not for consolation. Elijah conveyed the words of God to a king who often rejected his message. But Elijah preferred to continue his service to God alone. For this decision, it was costed to test isolation. It is important to think about the amazing miracles that God has done through Elijah, but it is better to focus on the relationship they had. Relationship God and Elijah, personal relation, which is missing today. Everything that happened in Elijah's life began with the same miracle available to us. It is the miracle of our ability to know God. For example, after God performed a huge miracle that Elijah defeated the prophets of Baal, Jezebel's reaction was to threaten Elijah's life.
So Elijah fled, fleeing afraid. He was alone, he felt lonely, and he was weak. Although God provided him with food and shelter in the desert, Elijah wanted to die. Imagine someone is a prophet and he wants to die. So God presented Elijah with an tangible presentation, like visible, something tangible, voice and vision, a message he needed to hear. Elijah saw a storm, an earthquake, and God's fire from heaven. But the Lord was not in any of these powerful things. Rather, God announced his presence in a faint whisper. God is always whispering. God is always talking to us. We can hear his sound. It's not necessary to wait to miracle happen and to see the miracle, then to believe or to feel the presence of God. No. Like us, Elijah struggled with his feelings even after he received this comforting message from God. God confronted Elijah's emotions and commanded him to work and ordered him what he should do after that, and told him that part of this sense of loneliness was due to his ignorance, because he worked alone. There were 7,000 others who were still faithful to God. Now, we also as well, God often speaks through quiet, obvious things more than amazing and uncommon things. And God has a job, has a mission for us that we must do. Even we should do that mission even when we feel fear, failure, and feeling weak. And God always has greater resources, more people than we know. Although we may hope to perform amazing miracles for God's sake, it is best, it is good to focus on having fellowship and relationship with Him, with God. The real miracle we see in Elijah's life was his very personal relationship with God. And remember the word Emmanuel, God is with us. We should not forget that. He was thinking to die, he wanted to die, but God is preparing very big miracle to convert these people who are pagan to believe in God. So we also the same. We are living today in the same difficulties. We sometimes we think we are hopeless. We feel alone, we feel lonely, we feel weak. But God is with us always. What we see from Elijah's achievement or strength. The most famous, he is the most famous and most visible prophet of Israel. Second, he predicted the beginning and the end of the three years drought years. When we read the scripture today, we saw that 3 years have not rained in Israel. And he said that it's going not to rain for 3 years. And after 3 years, he prayed and it rained. God used him to bring back a dead son of his mother. Also, we mentioned that in the gospel. When I read the gospel, it was mentioned that Elijah was in a village, and one widow had a son, and the son died, and he prayed, bring him to life, into life. So his prayer was very important, and God used him. He represented God in revealing the truth about the priests of Baal, the pagans, and the Assyrians. He appeared also with Moses, as we remember, on the Mount of Transfiguration with Jesus in the New Testament. So what are the weaknesses in his personality, in his life? He preferred to work alone. That was the weak thing. So this isolation was the result. He fled for fear of Jezebel when his life was threatened.
And what we learn exactly from Elijah's life, we are only closer to defeat in moments of great victory. Sometimes we are just close to the victory, but we think we are not there, we are dying, or we want to die like him. God often speaks in continuous whispers, perhaps more than he uses the clear voice. We can never be alone, as we may feel that God is always with us. Amen. Amen. Amen.